Վրաստանի ընդդիմադիր վրացական կուսակցությունը մայիսի 25-ը հայտարարել է ցասման օր իշխանությունների հրաժարականի պահանջով։ Նախատեսվում են զանգվածային ցույցեր։ Երկրի պաշտպանության նախկին նախարար ներկայում վրացական կուսակցության առաջնորդներից Իրակլի Օգրուաշվիլին, ով ապրում է Ֆրանսիայում, հայտարարել է, որ մայիսի 25-ին վերադառնալու է հայրենիք, որպեսզի վերջ դնի Սահակաշվիլիի իշխանությանը։ Խորհրդարանի նախկին խոսնակ Նինո Բուրջանաձեն մտադիր է դիմել Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի, Գերմանիայի և Ֆրանսիայի դեսպանատներին, կոչ անելով իրենց ներկայացուցիչներին ուղարկել հետևելու բողոքի ակցիային։ Վրաստանի համաժողովրդական ժողով ընդդիմադիր հասարակական ֆորումի ղեկավարներից Նինո Բուրջանաձեն հայտարարել է, որ երկրում փաստորեն հեղափոխություն է սկսվել և բողոքի խաղաղ ակցիաները շարունակվելու են այնքան ժամանակ, մինչև Սահակաշվիլին չհեռանա։